Այսօր հայտնի դարձավ, որ քննիչն արգելել է վեհափառ հայրապետին մասնակցել Վրաստանում վրաց պատրիարքի հուղարկավորության արարողություններին, մերժել է փաստաբանական թիմի միջնորդությունը։ Այս առնչությամբ նախ կուզեի լսել ձեր դիտարկումները որպես եկեղեցու հետևորդ, որպես պայքարի մասնակից։ Գիտեք, երբ որ Բագրատ Սրբազանը չի համաձայնվում միջանկյալ որևէ խափանման միջոցի, պատճառներից մեկն էլ հենց դա է։ Բագրատ Սրբազանը հայտարարեց, ասեց՝ ես ինձ համար ամենավիրավորականն այն է, որ կարող է երկրից արգելեն դուրս գալ։ Ի՞նչն է պատճառը, որ վեհափառին թույլ չեն տալիս երկրից դուրս գալ։ Ինչ կարող է լինել։ Իրենց թվում է հայոց վեհափառը կարող է փախնի Հայաստանից, ետ չվերադառնա։ Դրանից ավելի վիրավորական բան մեր ազգին չի կարող լինել, որովհետև հայոց վեհափառը մեր ամբողջական ազգի, հայ ազգի, ամբողջ աշխարհի 10 միլիոն հայերի առաջնորդն է։ Ուրեմն դուք մտածում եք, որ մեր առաջնորդը կարող է դուրս գալ երկրից ու ետ չվերադառնալ, երբ որ բազմաթիվ հանցագործների թույլ եք տալիս երկրից դուրս գալ, հետո վերադառնան Հայաստան։ Դա ուղղակի, չգիտեմ, հերթական անգամ եկեղեցուն ճնշելու, վեհափառին ճնշելու միջոց է զուտ, որ ցույց տան, տեսեք, մենք կարող ենք այսինչ բանը անել։ Դեռևս կարող եք անել, հետո կտեսնենք, կկարողանաք թե չէ։ Պատասխան պիտի տան բոլորը դրա համար, սկսած քննիչից մինչև գերագույն գլխավոր հրամանատար։